La vur Mega. Vur Mega. La sen as Mega vur. Zalı gitsin zik razı. Mikaniye ankam. Zalı gitsin zik porsa tiyana ne ruvra melodi kılın. Ait Mega na at sirk na ona. Ay şuşt. Şad olarak. Yes irme kontreti zalı gits. Tun idi baz na makre. İşte sonra ne haber skener? Nişt. Yerpek aspes mi getronanlar vorovedev at iraganutyunə çıxan barzutyunə gegerdzvik viskas ayo gegerdzvik qorun tun namagner barz kare tsike vor yes atika im abrum norus mesh yev incha zavume gergin masim itsem lesnek vor mekerte olnak krela aspes khorakire nach incha gelangas kanal pol te voch guzes yete guzes an shush to mana khorakire shat barz namage Tabi. Barz namak. Barz namak. Khorakir barz namak. Şat kiretsige. Khorung barz namak. Havagan lave. Yev norutyum ne nor khorakir mene. Yer kınar aspes kuka. Sirayim bare rov yes. Kırumem namak yes. İmatsnem şat sirumem. Du asumes ins kari. Şat barz namak kari Voç te yerker Garoti İman kez parerov yes kez Asumem kozagik nem yes Viravor vats bog vatsem yes İman kez parerov yes kez Asumem kozagik nem yes Viravor vats Bogvats em yes Miyan du yes vor gats Hogish gyank tas Nahkan vor tertigneres Ampogchovin taramin Ach inch pachta vorem Mi panastes yarunem Ashugi ir yerkerov Mer sere gamatsni la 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 Nach Sirelin Rus Polor Sirelin Rus Polor im yerker Sironera yevçi Sironera im Sirelin Rusen Paregam Polor Paregamlar Paregam Mega yeselle mesem vor im yerker Sironera Sirelin Rusen im forma dikçinler im Sirelin Rusen inç dikher inç edamına sallalı im yerker Tokçilese Tokçi Sire Bayt Hayer kto Hayer kiçi mi Tokçi Ayo Ուրիշ հայեր քիչի մը Կոհացած կլաստուն այդ մեգով Ահա նալ ինչպես Կալով ցանոտներու բարեկամներու Երթումի եւ զենքի ընկերներուս Բուրչամուդի Ստիփանանիս Արդյոք բագաս փամը ցերեմես որ իմ սերս հարկանքս ասկի տանեմ իմ ասկիս անտեպ ցույց տամ Արդյոք ամեն երկիչները հայ երկիչները Լիբանանը հայ որ Լիբանան ցկեցին հերացան Ես մնացի թաղին վրա Tirki vra bahak daga. Yes ndani kalçu ney? Ndani kız Amerika yer. Zanot ayet megenzi. Ndani kız nereye başpane? Ayet megen zanot eynzi. Hoyala. Kavati ingerneriz. İnzi kaçalero oz kispi ingerneriz. Meg masa mahasan kides, meg masa aşki sarçır tirki vra meran. Meg masa anira vrumpi madem meran. Vokş mına çoğarsınem. Art yok pam mı bagas, sakal pam mı arıyız? Լիբանանեն ես երացա այդ երազով, այդ հույսով, այդ նամագով, այդ խոստումով, որ աշխարի չորս կոմ, ուր որ ավելի կարևոր հայերեն երկը թեր կգադարե, թոն կգադարեմ, որովհետև դեղ մեգազեր, որ Լիբանանի մեջ երկը բանաստեղծությունը, արվեստը, կնկուշությունը մեծ էր, ռումբի գաբարիցայինը ավելի բարձր էր, այո, ասկասեր ընկերներ, ճիշտ Ես երթում աշխարի չորս կողմ հայրեն երկ տարածեմ, հայրեն երկ սիրեմ, ցայնակրություններն եմ,
Amerikan, ես չեմ սիրել ամերիկան գիտես, մեքենան եմ նեք, օվկիանոս մնա, ասպես մարդիկ մեջը կշաղվին, դարիներ յանքը դերտա։ Ռոտինը, մեկ խոսքով ռոտինը։ Այնքան քիչ ռոտինը որ արակ։ Մի օրնագություն։ Իր ամեն հանցակներով ամերիկան։ Մեզի ամեն դեսակ իրավունքներ տվեց, ես նոր կասետներ գշինեմ, հակին դպրոցներ ունինք, հարյուրավոր եկեղեցիներ ունինք, միություններուն դեսակները գսես։ Ես պիտի երթամ, հայեր պիտ տարածեմ, այդ ծերունդը, որ իսկական գործվելու վտանգի դագ է, հայաբահբանում, գիտես, թրկապարոչ է, հայաբահբանում, հայաբահբանումին բադագի իմաստով աշխարի 4 կոմես հոգի շունչս, կյանքս մաշերեմ եւ հաջողվերեմ, դղակներ, աղջիկներ, երդասար ծերունդ, ես աչքիս առջև դեսերեմ, փճանալու մեկ ճամպայեն ազատված, Եկած եմ մեր ակումբներ, մեր գետրոններ, մեր դպրոցներ, իմ բարահանդես ես իրենց նշանդուկներուն, հարսանիկներուն, երկած եմ իրենց զավակներուն, գնունքին երկած եմ, եւ հայ ընտանիք մեջ տեղ բերած եմ, արդյոք այդքան քեշ բան մի եղած է, այդ 5% որ դու ասիր, ինչ որ ատիվը շատ խոշիս եկավ, ասեմ քեզ, շատ հավնեց, միչև Ամերիկա երտաս միացյալ նակներ, այդ 5%-ին հարցնեմ, մեկ ինձի մոդենը ճանշնա, Մեկ ինձ անցամ իմ դեֆոները սպրնած է, ինձ հետ քավատ խմած է, ինձ հետ բարեկամություն ուրած է, չեն է մի անամբես ըսի իսավ։ Ամի մարդիկ իր խիղճին թող արցնե, իր սիրտին թող արցնե։ Եթե ես օրը չեմ գնար Ադիսի մասին, Հարութի մասին, Լևոնի մասին, մեկուն մասին քեշ մի ես չեմ գնար ձեր, երկիչ եմ կամ երկիչ չեմ, որովհետև աս մարդիկը երկիչ ծարա եղած են։ Գարդ մի երկեր ասին չի գնմանի, գարդ մի երկեր ադին չի գնմանի, եղուր իրականությունը խոսին։ Ինքն եթե թուրքերը նախ արվես չունին, ժողովուրդ չեն, այպենքին չունին, լեզու չունին, դորեմի չունին, մելոդի չունին, հիչ մեկ բանը չունին, ուրեմն ինչ որ ունին, մեզ մեկ կողցեր են, արաբներ են կողցեր են, բարսիկներ են կողցեր են, հույներ են կողցեր են, այդ թկները մեզ այդ թուրքերուն վրա և զարմանամ մեր այս 5%-ին վրա, որ իմ անունս, իմ արվեստս, միլիոնավոր հայություն աշխարի 4 կողմ, գծարծնեն ինձի սիրողներուն, դու իմ երկերս կսիրես, անշուշտ կասկած չի գա, ինձ ուսամ թե քեզի գծարծնե, իմ հոգս չէ, շիդագե, ով որ ինձի կգնաթադե, իմ երկերս սիրողներուն շատ քեշ գծարծնե, ճիշտ այդ մեկն է, ճանցողներ կան, անշուշտ, իշողներ ալգան, անշուշտ, ուրբանցես ես, մերնի մես Լիպանանի հայության համար, հոգիս կյանքս Լիպանանի հայության համար, քեշ օրերը անցան չէ, Լիպանան վերաշունության ընթացքի մեջ, անցյալ ամիստեր ես տարիքիս հետ կխոսեի, ես Ամերիկա չեմ սիրել, Ինքնալ ֆրանսայեն զզված։ Երկուքս դունդեր բիլլան, նորեն օրնանիկ պիչինենք, ուր բիդաբրին չենք գիդեր։ Անցյալ ամիս ասպես առանց հույսի ես, ծաղիկս, ետ հավաքվինք, երթանք Բեյրութ։ Լեզունին իրենց երկրորդ լեզուն է, Հալեբի Դամասկոսի մոտիկ կլլանք, ինձի սիրող ժողովրդի մեջ կլլամ, ճիշտ եմ կամ ոչ։ Չես սխալած։ Լիպանանի հայության ես մեկ բան ասեմ, քեշ օրերը որ անցուցիք, պատերազմ տեսակ, մահ տեսակ, վիրավորներ տեսակ և թիմացակ, Լիպանանի հայությունը աշխարի բոլոր հայության ամենամեծ կարևոր թասը տվավ, որ քաղաքապարները մեկ կողմ, ազգասիրությունը ամենից առաջ, եթե Լիպանանի պատերազմին 16 տարի մեղամեղ ամեն մարդ իրար պզկտեց մերսուց, մենք հայերս առաջին անգամ ընլալով 700 տարի վերջ ասկացինք, որ իրարու սիրելը, հայություն ասկը ամեն բան է վերբահելը, մեզի ողջ կբահե, մեզի գազադե փորձանքներն, եւ մենք ազատվեցանք փորձանքներն, հիմա Լիբանանի բարի արաբ ժողովուրդնալ, Սուրիայի հյուրասեր հայությունը սիրող արաբ ժողովուրդնալ, բոլոր մեր շրջանաբադը, բոլոր բարսիկները, բոլոր մենե աղդոտ հրեաները նույնիսկ հայերուն անունը գլսեն, հարկանքով կխոսին, ուր փաստեցինք մենք դեզ արի Լիբանանի պատերազմին, որ մենք իրարու գրնանք սիրել, իրարու գրնանք ծեր-ծեր գիտալ, հոգցեթե երկիչներուն և այլն։ Լավ, Պոլ, որպեսի չեր գարենք, արդեն իսկ պետք է պագենք, ուրեմն վերջին խոսքդ մի ան… Արդեն պետք է պագենք, այո։ Չէ… Սակո Բերբերյանը ոչ թե լսած եմ, անցամ ծանոթացած եմ… Հա, գարձեմ Հալեպ… Անցյալ համար… Ինքի և հայրը ինձ հետ ծանոթացավ, Սակո Բերբերյանը ինչ անուշ երկիչ է, ինչ քաղցր ցայն ունի, իրեն պրոբլեմը ինչ է գիտես, ոչ թե միան Փոլիմբես երկել կփորձե,
Oragan yergüyle gizem hayliğin arçev kekena. Polin severin aga porsiyenem. Çi da gayet ne? Sakoyin yev polor nerga nor hay yerkişnerum. Yek paylagan mez kagapar. Tunku kuyunut bilinun az. Tunku hodut bilinun az. Sako berberyan inç anuş kaktır sayınun. İnzi amar hı bardan ke. İnzi amar hı bardan urak kıskam. Yete sakon yev yek payrı. Vartana. Yek paynal vartana Kanada imerker eskerke. Lav. Yesim ayın zin kıstesnem hı bardanan vor cişt polin mez kerken. Bac yete iper hay. İren sirelov kagapar bittam. İnç vor iren hori ev iren kagapar dıvi. Nün nal him agesem. Tunku kuynet kadir. Tunku vojet kadir. Tunku yeganak nerut abrum neret kadir. Ciş polin beserkelov martik kesem var. Meg ankam, ergu ankam ciş polin beserke gor. Ağ var evaylan. Bac verçe polin beserke gor sinin artem polin süksek illa gor. Polin anlunu yaparsan abo. O sakoyin anlunu mu nas? Meg tari ergu tari kalec. A teknika. Verçe inç. Sakoyin bes inç dağat nergan kides aşkari çorştom. Sakun anuş tıgayı. İnzi bes darabankov çarçarankov metsat yerda sartıgayı. Betki istek zakor zel. Stek zakorzel. Tunku ahat, meçet, dardı, savat. Haduk kuyunu dönen alasın ki mekhoz. Haduk kuyunu dönen alasın ki mekhoz. Haduk kuyunu dönen alasın ki mekhoz. Sakon ağvur